have the honor to present to our compatriots in America, Mr. Avedis Zaharonyan, ancient president of the Armenian Parliament, president of the Armenian delegation in Paris. Mr. Zaharonyan has served his country for 40 long years. Kireli, Hayrenagarot, Hayrenagisner, Ais Nortaru, Handisavor, Jamin, Verushenk, Mer Hayrenik, Vor Aisor, Հակառակ իր անցյալ փայլուն խաղաղության դարձած է անապատ ու խոփան ցույցերի ձեռքից, չմոռանանք մեր պայքարները, որ մղեցին մեզ դաշնակիցների կողքին մեր ազատության և մեր անկախության համար, չմոռանանք այն ողբերգությունը, որ նրան հետևեց, թողնենք ազգերին վերհուշել շարունակ մեր սադը, որոնց հշտանքի առջև նա կանգնած է որպես կոթող, թող ամերիկան հիշի շարունակ ազնիվ և մեծ ամերիկան, որ իր նախագահներից մեկը մեր պետության սահմանները առել կատարեց, և մենք հիշենք, որ մենք ենք, որ պետք է մեր պետությունը և մեր երկիրը ազատագրենք մեր ճիքերով և մեր կամքով։ Այս է իմ նոր տարվա ցանկություն և իսկ